Առաջին հերթին քաղաքացիական ակցիաներ։ Այսպես են սկսելու իրենց նախաձեռնությունը սասնածռերը։ Նպատակն է փոխել ոստիկանի մահվան համար մեղադրվող Արմեն Բիլյանի և Սմբատ Բարսեղյանի խափանման միջոցը, ապա անցումային արդարադատության միջոցով հասնել նրա, որ ապստամբները անմեղ ճանաչվեն։ Մեր նախաձեռնությունը նորաստեղ երիտասարդական նախաձեռնություն է, որը պայքարելու է ապստամբների ազատության համար, ովքեր ներկայումս գտնվում են բանտերում։ Մեզ աջակցում են իրավապաշտպաններ, մտավորականներ։ Ազատություն ապստամբների նախաձեռնության անդամները չեն վստահում քննությունն իրականացնող մարմիններին։ Նրանց խոսքով սա ապստամբներին ազատ արձակելու առաջին ու հիմնական պատճառն է։ Մենք ցանկանում ենք, որ տղաների գործերը քննվեն ոչ թե որպես հասարակ, սովորական սպանություն կամ շենք շինություն զավթել եւ այլն, այլ որպես ապստամբության իրավունքի իրացում։ Առաջիկա քայլերի մասին կտեղեկացնեն, երբ իրավապաշտպաններն ու նախաձեռնողները հստակեցնեն իրենց ծրագրերը։ Օքսանա Հայրապետյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։